Տիկին Վարդապետյան, մանրամասն զեկույցում հպարտանում եք, որ խափանամիջոց կալանքը քիչ է կիրառվել։ Քանի կոպեկի արժեք ունի ձեր հաշվետվությունը մենակ Դավիթ Մինասյանի կալանավորման ու խոշտանգման, կրկնում եմ, խոշտանգման, որտեղ բացառիկ դեպքերից մեկն է, որ նույնիսկ ծնողների հետ տեսակցության թույլտվություն չկար։ Չեմ ուզում անձնական հարցով, որ պատգամավորի անձեռնմխելիության իրավունքը ոտնահարվել էր, գողացվել էր քննչականի կողմից հեռախոսը, ձեզ դիմել էի, ոչ մի բան չարեցի։ Բայց մի բան ինձ հետաքրքրում է, էլի ինչ խղճով եք եկել ազգային ժողով։ Անցած տարի դուք ստով, կեղծիքով մոլորեցրել եք բոլոր պատգամավորներին եւ կալանքի եք տարել մեր գործընկեր Սարգսյան Արտուրին։ Սուտ փաստեր եք հրապարակել։ Ասել եք ինչ որ աստղիկներ կան, որ պագրիշկեքի անիվների տակ կա ծակեին, որը քրեական գործ է։ Հիմա դատնագրում չկա այդ փաստը։ Խոսում եք գյուլելու մասին։ Պարզվում է, որ սուտ է, կեղծիք է, չկա նման բան։ Լրիվ մանիպուլացվել է։ Բագրատ Սրբազանը մի քանի հարց ունի։ Առաջին, 25 թվականի հուլիսի 7-ին գլխավոր դատախազը խորհրդարանի ամբիոնից եւ ապա Հայաստանի Հանրային Հեռուստատեսությամբ ասել է. քննության մեջբերում շրջանակներում փորձաքննություններ իրականացվում են, այդ թվում ձայնային համընկնումներ ստուգելու նպատակով։ Հարց. արդյոք այդ այսպես կոչված գաղտնալսումները փորձաքննության ենթարկվել են թե ոչ, արդյոք կարող եք ասել դրանք մոնտաժված են թե ոչ, քարոզչական նպատակներով կեղծված են թե ոչ։ Երկրորդ, ինչպես եք վերաբերում այն հանգամանքին, որ մեղադրական եզրակացության մեջ եւ դրանից դուրս գտնվող այսպես կոչված գաղտնալսումների շուրջ 50%-ի մասով գրված է չի լսվում։ Չի լսվում, քանի որ որևէ մեկ կառույցի կողմից միջամտություն է եղել այն միտումնավոր ջնջելու, թե իսկապես չի լսվում։ Ինչին է վերաբերում հանրահայտ 2 հոգու գյուլելու եւ 15 հոգու բանտ դնելու այդքան չարչրկած արտահայտությունը, արդյոք այն առնչություն ունի ձեր բնութագրած ահաբեկչության հետ, որն այնքան մեծ սիրով եւ ջանասիրությամբ դարձրեցիք որպես այս գործի առանցքը, որի մասին առանց վարանելու հանրայինով խոսել է նաեւ ձեր վարչապետը։ Հուսամ այս անգամ, ինչպես նշեցի, քաջություն կունենաք ուղիղ եւ հստակ պատասխանելու վերոնշյալ հարցերին եւ ինքներդ ձեզ կփորձեք ազատագրել կեղծիքի եւ ստի բեռնից։ Ամփոփեմ, եթե այս անգամ եւս հատուկ եւ ուղիղ բացատրություն չտրվի գլխավոր դատախազի, հետո նաեւ քննչական կոմիտեի ղեկավարի կողմից, ապա վերստին կհաստատենք, որ դուք պարզապես կեղծիք գործած զրպարտիչ հանցագործներ եք, որոնք պարզապես քաղաքական նպատակահարմարության եւ հրահանգավորման պատճառով 15 հոգու կյանքը, պատիվն ու հեղինակություն եք ցանկացել վնասել, որն անշուշտ չի հաջողվել եւ չի հաջողվի։ Հայրենիքի կալանավոր Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյան։ Ի դեպ, տեղեկացնեմ, որ Սրբազանի փաստաբանը միջնորդել է դատարանին որպես վկա, որ դուք եւս ներկայանաք դատարան։ Տիկին Պարոն Մանուկյան, դուք արդեն չորրորդ րոպեն եք Դուք ասում եք գնահատականներ չեք տալիս։ Հա, դա օրենքով է։ Բայց որ գնահատական չէիք տալիս ազգային ժողովի ամբիոնից, ո՞նց էիք մոլորեցնում պատգամավորներին։ Խնդրեմ, տիկին Վարդապետյան։ Հույս ունեմ, պարոն Մանուկյան, ձեր օրակարգը կարողացաք իրականացնել այսօր եւ ձեր բոլոր վիրավորանքները, որ ձեր հարցի անվան տակ թաքցրել եք, ինձ համար պարզ է նպատակը։ Դուք հիմա ուզում եք, որ ես մոտավորապես նույն ոճով պատասխանեմ ձեզ, օրինակ, ոնց որ դուք եք ինձ վիրավորում, ես իջնեմ այդ մակարդակից, սկսեմ վիրավորել ձեզ ու դառնա այն, ինչի մեջ երևի դուք շատ հմուտ եք։ Բայց ես տենց բան չեմ արել ու չեմ անելու։ Մեղադրյալ Գալստանյանը իր հարցադրումները դատաքննության փուլում, եթե այդքան ուզում են, որ ապացույցները հետազոտվի, ուրեմն թող չխոչընդոտեն, անիմաստ միջնորդություններ չներկայացնեն դատարանին, թույլ տան, որ գործը սկսի դատաքննության փուլ անցնել եւ իրենք իր բոլոր հարցադրումները ներկայացնեն։ Բոլոր միջնորդությունները, որոնք դուք վկայակոչել եք դատարանի կողմից, որտեղ վարույթն իրականացնող մարմինը դատարանն է, որոշումներ կայացվել են, մերժվել են, ինձնից լավ գիտեք, եւ որևէ մեղադրյալի հարցադրում ես չեմ պատկերացնում, որ ազգային ժողովում պիտի քննարկվի։ Մեղադրյալի հարցադրումները քննարկվում են դատաքննության ընթացքում։ Կյանքը ցույց է տալիս, որ շատ հաճախ այդ մեղադրյալները չեն ուզում, որ գործը հասնի դատաքննության, որովհետեւ չեն ուզում, որ ապացույցները դատարանում հետազոտվի։ Դրա օրինակները կան, դրանք վատ օրինակներ են։ Նշում եք անչափահասի մասին, լավ է, որ ձեր սիրտը անչափահասի համար ցավում է, բայց գիտեք հիմա գործը որտեղ է, որ փուլում է, խափանման միջոցի վերաբերյալ որոշում երբ է կայացվել, թե էլ հետաքրքիր չի։ Ինչի էլ, օրինակ, այդ նույն ջանասիրությամբ ձեր փաստաբանները չեն զբաղվում այդ գործով։ Օրինակ, ինչի չգիտեք, որ մարդու վերաբերյալ արդեն գործը ուղարկված է դատարան։ Չգիտեք, գիտեք ինչի, որովհետև ձեզ այդ հետաքրքիր չի այլևս։ Որովհետև այն պահից, երբ որ կալանքի վերաբերյալ որոշումը կայացվեց դատախազության կողմից, ինձ համար ակնհայտ էր, որ հիասթափություն ա լինելու ձեր կողմից։ Իսկ դատախազությունը օր առաջ վարույթով նախաքննությունն ավարտեց, օր առաջ խափանման միջոցը փոխեց եւ ուղարկեց դատարան։ Դե համար մնացած բոլոր ինչ որ դուք ասում եք, ես ձեզ կառաջարկեմ, օրինակ, անջատված մաս ունենք, գնաք դատարան, գնաք նախաքննական մարմին, ասեք՝ ուզում եմ ցուցմունք տամ։ Ստորագրեք սուտ ցուցմունք տալու համար քրեական պատասխանատվության մասին ու ասեք այս ամեն ինչ, ինչ որ ասում եք։ Հեշտ է գալ ելույթներ ունենալ։ Ու ինձ փորձել ներքաշել այդ դիալոգի մեջ չի ստացվելու։ Ոչ վիրավորելու եմ, ոչ էլ համբերությունից դուրս եմ գալու։ Ուրիշ մեթոդ գտեք։ Արձագանք։ Տիկին Վարդապետյան, դուք եք մեզ վիրավորել։ Դուք մեզ վիրավորել եք սուտ տեղեկություններ տալ։ Դուք Սարգսյան Արտուրի խայտառակ եք արել, չեք վիրավորել։ Հիմա բանա, դուք չեք, ես օրակարգ եմ պարտադրում։ Մեր Սարգսյան Արտուրի հեղինակության հետ եք խաղացել, Բագրատ Սրբազանի հեղինակության հետ եք խաղացել, որ ՔՊ պատգամավորները իրար հերթ չտալով ելնում էին, բա Սրբազանն ասել է, հեսա 2-3 հոգի գյուլելու ենք։ Հանրայինի եթերում կարդացել եմ ամբողջ այդ գաղտնալսումը, որը պարզում է, որ սուտ է այդտեղ էլ։ Հիմա դատաքննության հետ կապված, դատաքննության հետ կապված մի հատ եկեք դատարան, տեսեք, այնտեղ ժամանակ շահելու հարց չկա, 18 արդարի տարեր նստացրել եք դատարանի դահլիճում ու ասում եք շատ արագ։ Հա, շատ արագ։ Իրանք են ամենաշահագրգիռը, որ դատաքննություն այդ փաստերը մեջտեղ գան, որտեղ կպարզվի, որ քննչական մարմինները կեղծիք են արել, տոտալ գաղտնալսել են, մոնտաժել են, հազարավոր ժամեր մոնտաժած, բերել դուք էլ ազգային ժողովի ամբիոնից ՔՊ-ին համոզել եք, որ Սարգսյան Արտուրին պետք է կալանավորել, որովհետև Սարգսյան Արտուրը ինչ որ երկաթի աստղիկներով որոշել է անիվները ծակել, որը պարզվա, որ սուտ է, ջուր, ջուր։